Արցախում կա ներքին համերաշխություն եւ պատասխանատվություն գնալու բացառապես ինքնորոշման ճանապարհով, երկրորդ կարծիք լինել չի կարող։ Արցախի ազգային ժողովի պատգամավոր Վահրամ Բալայանը վստահեցնում է, ստեղծված իրավիճակից դուրս գալու եւ Արցախը հայկական պահելու հնարավորությունները քիչ են, բայց կան։ Հայաստանում Վազգեն Սարգսյանը պետք փաստինֆոյի հետ զրույցում ասել է Բալայանը։ Արցախում գլխավոր դատախազի Թափուր Պաշտոնը պետք է համալրվի մի քանի օրից, չի բացառվում, որ Արայիկ Հարությունյանի ընտրությունը կանգ առնի Ներսիսյանի տեղակալներից մեկի Կարեն Գաբրիելյանի վրա, որը դատախազության հնաբնակներից է, սակայն 2021 թվականի մարտի 15-ին է նշանակվել գլխավոր դատախազի տեղակալ։ Ռոբերտ Քոչարյանը նեղ խմբակի Սերյան Օհանյանի, Իշխան Սաղաթելյանի, Արծվիկ Մինասյանի, Աղբան Վարդանյանի, Ագնես Ախամոյանի հետ է նախ եւ առաջ քննարկում հարցերը։ Պարզասած, խորհրդի անդամ հանդիսացող պատգամավորները համարվում են Քոչարյանի ամենավստահելիները եւ խմբակցությունում կլասով բարձր են մյուսներից։ Ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանը փաստինֆոյի տաղավարում ասել է, որ վտանգավոր զարգացումներ են սպասվում ինչպես մեր տարածաշրջանում, այնպես էլ ամբողջ աշխարհում։ Նահապետյանը չի բացառել, որ որոշակի աշխարհակահաղական զարգացումների պայմաններում Ադրբեջանը կարող է ռազմական գործողություններ սկսել Ջերմուկի եւ Բայքի ուղությամբ։ Ավելի քան 3 տարի է, ինչ Հայաստանի կառավարությունը փորձում է Վրաստանի Փոթի եւ Ռուսաստանի Կովկաս նավահանգիստների միջև լաստանավային բեռնափոխադրումներ կազմակերպել։ Չնայած հավաստիացումներին եւ վերջնաժամկետներին, մինչ օրս լաստանավային անցումը չի գործարկվել, իսկ հայաստանյան տնտեսվարողների բեռնատարները շարունակում են շաբաթներով սպասել վերին լարսում։ Հայաստանի ներքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին ծեծի ենթարկելու գործով հսկող դատախազ է նշանակվել Գորիկ Հովակիմյանը, ուշագրավն այն է, որ նա անցել է մարտի 1-ի գործով։ Հովակիմյանն անգամ 2018 թվականին ՀԿՑ-ում ներկայիս հակակոռուպցիոն կոմիտեում հարցաքննվել է որպես վկամ։ Թմրաբանական փորձաքննության արդյունքում պարզվել է, որ Ազատ Գյուղի զինվորական կացարանում ողջ մնացած զինծառայողներն ու սպան թմրանյութ չեն օգտագործել։ Դատաքիմիական փորձաքննության եզրակացությամբ կենթանի մնացած 2 զինվորն ու սպան ալկոհոլ եւս օգտագործած չեն եղել։ Վերջին շրջանում Ռուսաստանից տարբեր էմիսարներ են գործողվում Հայաստան, որոնք փորձում են ընդդիմադիր նոր առավել կենսունակ միավոր ձևավորել, որն անհրաժեշտության դեպքում կօգտագործեն Նիկոլ Փաշինյանի իշխանության դեմ։ Ռուսական գործոնն ակտիվացնելու համար Սերգեյ Կոպիրկինը Երևանյան դպրոցների տնօրենին հայտնել է, որ քննարկվում է Հայաստանում ռուսական նոր դպրոցներ բացելու հարցը։